Մայիսի 28-ին մեծ զորահանդես է կազմակերպվում մայրաքաղաքում եւ իշխանության ներկայացուցիչներն ասում են, սա հաշվետվություն է քաղաքացիների համար, թե այս տարիներին ինչ զինտեխնիկա ենք մենք ձեռք բերել։ Եթե հաշվի առնենք, որ ձեր կառավարման տարիներին ձեռք բերված զենքերի մեծ մասը առանց որևէ կրակոցի հանձնվել է թշնամուն, ինչպես եք կարծում, ինչպես կվարվեն այս զենքերի հետ։ Եւ եթե թույլ տաք, կշարունակեմ Լիայի հարցը այն մասին, որ Փաշինյանն ասում է, եթե չվերընտրվեմ, պատերազմ է լինելու, նա նաեւ ժամանակահատված է նշում, ասում է սեպտեմբերին։ Եթե ենթադրենք, որ Փաշինյանը չի վերընտրվել եւ Ադրբեջանը այնուամենայնիվ ռազմական գործողություններ է սկսել Հայաստանի նկատմամբ, ինչպիսին են լինելու ձեր քայլերը։ Պարադի վերաբերյալ կլինի պարադ, ես կառաջարկեմ նաև ձեզ նայել ինչ են ցույց տալիս, անմիջապես հաշվարկել գները այդ ցույց տված տեխնիկայի, տեխնիկայի հնարավորությունները, տեխնիկական տվյալները եւ գալ եզրակացության։ Ես անպայման դա կմեկնաբանեմ։ Վերջը այդ գործից լավ եմ հասկանում։ Կմեկնաբանեմ, դուք կտեսնեք, որ մեծ պրոբլեմներ են ստեղծելու իրենք նաև բանակի համար, որովհետև այն ինչ իրենք նկարագրել են, ցույց են տվել այդ կարճ ռոլիկի մեջ, ցույց է տալիս, որ իրենք ձեռք են բերել զինատեսակ, որի օգտագործելը լինելու է պրոբլեմային։ Դու այդ զինատեսակը չես կարողանալու, այդ հրետանիները չես կարողանալու ապահովել արկերով։ Ինքը զինատեսակը անգամներով թանկ է, քան իր, ասենց, անալոգները ռուսական, արկերը եռակի, քառակի ավելի թանկ են, քան ռուսական։ Իրենց այդ 8 միլիարդով ավելացված պարտքը մեկը չեն, ինչ էլ ցույց տան, չեն կարողանալու ուղղակի տեղավորել այդ հսկայական պարտքի մեջ։ Կարծում եմ նպատակը սա է եւ ավելի շատ դա այդ զորահանդեսը լինելու է քարոզչական զորահանդես։ Մի հատ տեսնենք։ Ես իմ տպավորությունը եւ իմ ինֆորմացիա, մեր բանակը ավելի շատ պահակային բանակ է դառել, ավելի շատ պահակային բանակ է դառել, որովհետեւ չի երեքում զինվորների քանակը եւ մարդիկ շաբաթներով ուղղակի առաջի գծում ըստ էության ժամանակ պահակության ռեժիմով են ծառայում եւ այդ ժամանակը նույնիսկ չունեն լուրջ տրեյնինգ անցկացնելու համար։ Իսկ այսօրվա բանակը եւ այսօրվա ինչ որ տեսնում ենք Ուկրաինայի դեպքերից հետո, այսօրվա մարտական գործողությունների էությունը շեշտակի փոխվել է, շեշտակի փոխվել է։ Լրիվ ուրիշ կարգի տրեյնինգ է ուզում, լրիվ ուրիշ կարգի։ Սա առանձին թեմա է, առանձին թեմայի շուրջ երևի կարելի է երկար խոսալ, կարծում եմ հիմա չարժի։ Ավելի ասենց մեր մեկնաբանությունները կլինեն ամսի 28-ից հետո։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմին, եթե չվերընտրվի եւ Ադրբեջանը պատերազմ սկսի։ Ուղղակի շանտաժ է, որի հիմքում ոչինչ չկա, որի հիմքում կա իր մոլուցքը վերընտրվելու։ Ուրիշ բացատրություն ես չունեմ։